Նորայ հորիզոնի եթերեն բարի սիրելիներ այս առավոտ գգաբվիմ Exceed Robotics-ի համահիմնադիր եւ դնորեն Շանթ Փալյանին հետ բարի Շանթ Բարև Խաչակ Շանթ ուրեմն քաութը արդեն ծանոթ է Տորոնտոն տարաբես ծանոթ է որ Exceed Robotics անունով դպրոց մկոյություն ունի որ գործի արդեն 3 տարի է իվեր 6-րդը գսկսի 6-րդ տարին այո 6-րդ տարին է իվեր գործի եւ Ինչ կնե ընդհանրապես այս Exceed Robotics դպրոցի ինչ թասեր մատուցի աշակերտներուն Դարիները արագ անցնին Այո Գիտեի Exceed Robotics-ը բարձրապես բզդիկներու գսորվեցնե STEM education-ի so science, technology and engineering and math-ի վերաբերյալ նյութեր օրինակ համար programming computer design եւ 3D printing նաեւ electronics Մենք կթանացած ենք robotics engineering-ի եւ programming-ի դաստիարակության, որուն նպատակն է նախապատրաստել, ներկա սերունդը աբակայի արվեստագիտության։ Այո։ Եվ քանի կետրոն ունիք դուք։ Երրորդը պիտի բացվեր։ Պիտի բացվեր։ So երեք հուսանք շուտով աս մեկը գվերջանա եւ երրորդն ալ գրնակ բանալ Շանթ մենք արդեն մեդիային դեսանք բայց մեդիային առաջ արդեն նորայ հորիզոնը լուրուներ բայց անգախ պատճառներով կամ անգախ պատճառներով չգրծավ աս ինտերվյուն անել ուրեմն Toronto High-ն ալ արդեն ձեր հետ տեսակցեցավ դուք կպատրաստեք personal protective equipments Այո PPE Սկսակ անոր պատրաստության PPE-ին այսինքն բացատրելու համար բարձրապես մասկի մեկ տեսակն է որ բժիշկները գործածեն որպեսզի պաշտպանվին վիրուսեն ինչպես եկավ այդ խաղապարը Իրականության մեջ Facebook-ին հայտարարությունը դեսանք actually Toronto-ի հիվանդանոցներն մեկը լուրջ դակնապ ուներ as PPE ինքնապաշտպանության իրերուն եւ Facebook-ին գոչ ուղեց որ օգնության եւ մենք դեսանք ադիամիջապես կացինք մեր կորզադերին որտեվ բավարար 3D printer-ներ արդեն գործածենք մենք եւ արդեն թրները կոծեն ուրեմն Պերենք այս 3D printer-ները եւ զդեղեցինք մեր ներքնահարկներն այս basement-ներուն մեջ եւ սկսանք 3D printer-նել այս թիմակները Ահա եւ բավական թիվ արդեն պատրաստեցիք Ճիշտ թիվը չեմ հիշեր բայց գիտեմ 300-ն վեր է բարեբախտաբար դեսանք այս 3D printer-ները արդատրելու համար չեն իրենց նպատակը դիզայնի համար է եւ engineering-ի համար է ուրեմն գնանք բոլոր օրը դբել բայց գնանք միան 20-30 100 արդատրել իրենք պետք ունին հազարավոր ասմաստ ուրեմն մենք այս CP24 interview-ին գոչ ուղեցինք քաղաքին մանավանդ մեր աշակերտներուն որ գիտենք 3D printer-ներ ունին որ իրենք կան մասնակցին ծևովը եւ ընթարաճեցին Այո, ուրեմն սկսան նկարները social media-ի վրա տնել եւ գուզենք որ իրենք քաչալերել ուրիշ անձեր մեր քաղաքին մեջ որ ունին այս կորզիկները որ իրենք օգնեն մեզ Եվ հասուցիկ արդեն որոշ թիվ հիվանդանոցին Այո, գիտեմ որ ծնողներ դոբրակներով կամ դուպերով հիվանդանոցներ գտանեն, ճիշտ թիվը չեմ գիտեր, բայց վստահ եմ համար ամեն մարդը սկսավ օգնել։ Մանավանդ քանի ընկերություն մեր հայ քաղաքեն մոդեցավ եւ իրենք ուրիշ գդորներ սկսան արդատրել, որ մենք չենք կնարարդատրել։ Օրինակ համար Reproarte Toronto-ին, որ հիմա հիվանդանոցին ինքը կհատկացնե որ այս գդորները եւ աբակային բոլոր հիվանդանոցներուն Ուրեմն միասնական ուժերով գրծանք այս մեկը հաջողցնել իսկապես շատ ողջունելի աշխատանք է Շանթ բայց հիմա այլ հարցումը ծեր դպրոցը մյուս դպրոցերուն նման կոց է եւ թասել դակավին գտազավանտեք Այո, հիմա 6-րդ շաբաթն է կամ 7-րդը որ դիսկուսինք, որ ինչպես ուրիշ դպրոցները որ թրները կոծած են, մենք հələ սկսած ենք on-line դասընթացություն եւ ասի նոր դեսագի
նոր տեսակից ծևեր են եւ բայց բարեփոխտաբար հետաքրքրությունը կա եւ մենք կշարունակենք։ Ահա, շատ լավ։ Շատ շնորհակալ եմ, որ զրուցեցի հետդ, գհուսամ նաև այլ առիթով, ավելի ուրախ առիթով, երբ որ այս համաճարակը վերջանա, նաև կզրուցենք, լսեցինք արդեն, որ շուտով գարկնը բիզնեսներ պիտի բացվին, հուսամ դուք ալադոնց մեկը գլակ։ Շնորհակալ եմ, Խաչակ։ Սիրելիներ, զրուցեցինք Exit Robotics-ի համահիմնադիր եւ դնորեն Շանթ Փալյանի հետ։ Իսկ հիմա մնացեք Կատյային հետ այլ հարցազրույցով։ Սիրելիներ, այսօր հարցազրույցը պիտի ունենանք Զորյան հիմնարկեն ներկայացուցիչներ Նարինե Սիսերյանին եւ Megan Reading Head. Welcome to the show, Megan and Narine. Thank you so much for having us. Megan, could you give us a little bit of background on the Zoryan Institute's Armenian Genocide Oral History Project? Sure. So the Zoryan Institute's Armenian Genocide Oral History Project started in 1983 when it was evident that time was running out to capture the memories of survivors themselves. So during the 80s, the Institute conducted over 700 interviews, which is the equivalent of 3,000 hours of footage, making it the largest collection to date. And this collection is quite unique because of the nature of the carefully formulated questionnaire. So there are actually over 50 categories of the questionnaire and 233 questions. And all of these questions are asked to every single one of the interviewees, which is really important from a research perspective, because anthropologists, sociologists, historians can then pull common threads from all of the stories and all of the testimonies and really recreate the history of the region at that time. Իսկ Նարինե, վերջին քանի մդարիներուն Զորյան հիմնարկեն ներսրում գունենաս որպես հայոց ցեղասպանության վերաբրողներու հուշերը արձանագրող եւ անոնց անմահությունը ապահովող։ Գնաս խոսիր քու անձնական փորձառություններուդ մասին այս ծիրեններս։ Այո, նախքատյա գուզեն շնորհակալություն հայտնել Նոր հայ հորիզոն հերոստանգերության, որ հագարակ ներկայի այս դժվարին պայմաններուն կշարունակի իր աշխատանքը, օժտելով ու զարգացնելով հայ քաղաքի մտքերը հատուկ նյութերով, գիտելիքներով եւ նյութերով։ Շատ շնորհակալ ենք։ Իսկ քալով ձեր հարցումին, ուրեմն սեպտեմբեր 2018-ին ստանձնեցի Զորյան ինստիտուտի փանավոր պատմության ծրագրի աշխատանքը։ Այնքան էլ հեշտ չէր գրնամստել աշխատանքը, բայց ինձ համար հետաքրքրական ու ասկետիկ էր, որովհետև պիտի կարողանայի ավելի մոդեն շփում ունենալ հայոց ցեղասպանության պատմության, լսելով վերաբրողներու կյանքը։ Օրական 6-7 ժամ լրջորեն գտիդեի ամեն մեկ հարցազրույց, գրնամստել թե ամեն մեկ հարցազրույց նվազագույնը 2 ժամ է։ Շատ անգամներ չէի գնալ նույնիսկ շարունակել եւ ավարտել հարցազրույցը, այնքան որ գաստվեի։ Ուրեմն հարցազրույցի կարևոր տեղեկատվությունները կարտադրեի գրացուցակի մեջ, վստահ ըլլալով ամեն մեկ հարցազրույցի ցայնի ու նկարի որակը։ Եվ արդեն փետրվար 2020-ին լրացուցի ծրագրի առաջին հանգրվանը ամեն մեկ վերաբրողի պատմությունը իմ վրա թրոշմեց տարբեր զգացում 740 տարբեր կյանքի միջնորդ դարձա, որը շատ դժվար է անշուշտ բացահայտելը բարձ բառերով, բայց որպես հայկին բախտավոր եւ հբարտ կսկամ, որ եղա միջնորդը այսպիսի ծրագրին։ And Megan, can you tell us about the purpose of the Clips from the Collection commemorative video series? Yeah, so we launched the Clips from the Collection series for the month of April. April is Genocide Awareness Month. And we know that during COVID-19, communities can't really come together and commemorate in person with their own communities. So we wanted to give people the opportunity to kind of learn from our survivor testimonies at home during isolation, but still have the opportunity to commemorate, remember survivors and victims of the Armenian genocide, and learn more about the Armenian genocide at the same time. And what can we expect in the future from the Institute's Armenian Genocide Oral History Collection? So our next step for the oral history collection is to really make it more accessible for future generations. And one of the ways we're doing this is through our animated documentary film that we're producing in partnership with Bars Media of Yerevan. The film is called Aurora Sunrise.
And this film really follows the story of Aurora Mardiganian, an Armenian genocide survivor that the Institute had the opportunity of interviewing in the early 80s, and kind of taking her story and her testimony and animating it with artists. And Aurora's story, for many of you may know it already, but it's quite remarkable. She was a brave teenage girl who escaped to the United States at a young age. And when she got there, she wrote a memoir about her experiences. And then this memoir was converted into a silent film called Auction of Souls. And not only did she put the Armenian genocide on a global stage, but she also raised over $1 million for Armenian genocide survivors and orphans. And she really became the symbol for the Armenian genocide on a global stage, kind of like Anne Frank is for the Holocaust today. Հայուն տիակներով լեցված էր։ Ջամփաները հայուն տիակները ողջված զարգած ցկած էին եւ անոնց տիակներն վրա են մեզ մարջներ գուտային։ And then when they came to get me, and then I got the knife. Knife fell down, and I grabbed it quickly and threw it right at them. So it's a tremendous story. We're so excited for future generations to learn about it. And I know, like, the oral history testimonies themselves, the interviews can be quite long and kind of dry. It is just a person talking straight to the camera. So we're hoping this animation really livens it up and gives some more dynamic energy to her story. And I actually had the unique opportunity of seeing the behind the scenes, how they're making the Aurora Sunrise animated film. And it was so interesting because not only does an enormous amount of research have to go into creating these animated films ahead of time, but they are also using live actors and props and costume and makeup and recreating the scenes from her testimony and then sending that to artists and converting it to animation. So it's quite incredible. And Megan, I'm curious about your involvement with Zoryan Institute. How did you hear about it? How did you get involved? And what was it that drew you to the Armenian genocide stories? So I actually joined the Institute in 2015, and I joined with a passion for genocide and human rights in general, actually not knowing a lot about the Armenian genocide. And when I came to the Institute, I was exposed to its annual Genocide and Human Rights University program and all of the wonderful projects that they do on the Armenian genocide. And I was surprised that most communities and most people I talk to outside of the Armenian community now
actually don't know a lot about it. And I thought it was kind of important for me to learn more about it, to share with my own community and my own friends and family about the Armenian genocide, and really make it more recognizable to other communities in Canada. Իսնարինե գրնաս հաջիս հավելյա դերգություններ փոխանցել Հայաստան նոր հաստատված Զորյան հիմնարկի AUA Oral History Center-ի մասին Հայաստանի ամերիկյան համալսարանեն ներս։ Անշուշտ, ուրեմն բանավոր բազմության ծրագրի երկրորդ համքրվանը հարցազրույցներու օրինակները փոխադրել դեպի Հայաստան, Երևան, որովհետև փոն օրինակները կմնա Թորոնտո, Կանադա Զորյան ինստիտուտի գրասենյակեն ներս։ Ուրեմն այս օրինակները պիտի փոխադրվին Զորյան ինստիտուտի AUA կետրոնը, որում պատումը կատարվեցավ 2019-ի վերջերը, ուր աշակերտները պիտի արտաքրեն ամեն մեկ հարցազրույց, որպեսզի ավելի հասանելի դառնա ապակայի ուսումնասիրություններու եւ տարբեր հարցազրույցներեն պիտի կարողանան գտնել ընդհանուր սպառնալիքներն ու թեմաները։ Նաեւ ամեն մեկ հարցազրույց պիտի վերածվի անիմացիա պատմության, որպեսզի ապակա մանուկները մեծանան իսկական պատմություններով։ Այս հանգրվանին նաև գարկմա մարզողական նյութեր պիտի դասավանդեմ եւ պիտի դասախոսեմ համալսարանեն ներս, որպեսզի աշակերտները կարողանան հասկանալ նախ աշխատանքի բնույթը, ետքը, որպեսզի գիտնան աշխատելաձևը արտաքրումի, կարևորությունը մեր ունեցած քանցին ապակա սերունդներուն եւ վերջինը որքանով իրենց մատնահետքը արժեքավոր է այս ծրագրի հաջողության։ Ուրեմն այս հանգրվանը կամ ասեմ այս անկրվանի աշխատանքը չսկսվեց բարձրապես որովհետև այս կորոնա ժահրի պատճառով որ ցնցեց աշխարհը լիովին, բայց եւ ամենից ինչպես որ Մեգանը ասավ, ապրիլ ամսվան Clips from Collection ծրագիրը ունեցավ լավ աստեցություն բանավոր պատմության ծրագրի։ Զորյան ինստիտուտը արդեն իսկ պատրաստ է այս աշխատանքին, հուսալով որ այս դժվարին օրերը անցնին շուտով եւ ծրագիրը կարողանանք շարունակել մեծ թափով։ Շնորհակալ եմ. Thank you for joining us today through video conference to share the important work the Zoryan Institute has undertaken to preserve history, and I wish you all the best in your future endeavors. Thank you so much, Katya. Thank you, Katya. Merci. Իսկ հիմա պիտի տեսնեք Զորյան հիմնարկի կողմէ պատրաստված հատվածներ վերաբրողներու հուշերեն։ Vay asmaz. Aman. Ommaşan. Adiyet katmaşan. Habari vonsizarnum. Vonsizarnum. Aslında deverin alga. Serkis bunu memastırcığı bazırısa antıgaga. Sesuma. Borbo. Ատկեցած տեղը բզդիկ 12 տարեկան տղեկ մգար։ Ադեկը մաման իրեն աղջիկը հակուստ հակվեցուց, գլուխը լեչակ մգապեց, իպրև ասի աղջիկ է, երբ որ մտան ներսը, դստան, որ ադիկը ատպես հակցեցերեն, բայց խայդարակ ծեզյասի դղամարդ աղջիկ հակցեցերեք, կաշեցի ձերքեն, հրեցին ձենքով կետին ցկեցի մեր աշկին արջև ասիգազարգին և հավ ինչպես ձերքը ոտկասան կնե մեր ացադելը մարտված յաներ ճիշտ դղան այդպես եղավ և կնան մայրը ինչ եղավ այդ վարկյանին և մենք բոլորս բզդիկ տղաման հեղածը Ինչ տեսակ իրագուրներ կպատրաստեր մայրը ձմերվա համար Պաշտոնական դերագուրը բուրգուրե փիլավ գիտես հետո դերերի պատո հետո չիստա գնե How did you make bread? How did you bake? Oh, my mother baked it in the yard. We had a tender. It was in the yard. In the yard. Մայրս երբեմն օղի կհաներ դրանագերտ Ժաշարանի գուդար որ ալտրամ որքան դրամ ունենաս ծախսե կվերջանա որ քիչ մի հասուտ կայ դունեն համար Ինչպես գիշերով ինձ հիշես Չեմ հիշերասան կարասներու մեջ կտակեր փանել մգներ գիշերը գներ ծորեք չերներ որ դեսնայի որ մարդ չդեսնա Քաղնի էր անշուշտ քաղնի էր Գուզեիք ձեր զավակները հայմեցնել Անշուշտ
Ինչպես փորձեցիք իրագործել ադիգա։ Ինչպես հայկական դպրոց մշտական քրիկապետներ տորներ ամեն հայկական դպրոց կստան հոս երիտասարդներուն բամունիկ սելի նոր սերունդին Նոր սերունդին թող չմոռանան իրանց թող չհուսահատվին իրանց հայ լինելը նոր սերունդին գցանկամ առողջություն քաջություն Ձեր զավակներուն կամ թորներուն պատմած եք չարթերու մասին, քղիից եկյանքի մասին։ Բոլորն ակիդե շարունակ գբադնա առաջ բզրիգադենին ավելի շատ գբադմեի կսեի դուք բախտավոր եք հայր մայրունիկ կգերագրեն գնային ցեզի նայր մեզի շատ անգամ անոթի քնացերինք շատ անգամ առանցացի բարգերինք Ինչ խրատ, ինչ պատկան ուզեք տալ իրենց։ հայ մեզնան հայ ապրին հայի հետ գարկվին հայ սերունդ ունենան ադե եմ ասածս չեն ուներ ինչ կնաս մեկ հոգիով ինչ կելա